Nice to be with you. ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահների երրորդ հանդիպումը կարող է տեղի ունենալ հուլիսին Ավստրիայում, այս մասին հայտնում է թե ռուսական և թե ամերիկյան մամուլը։ Ինտերֆաքսը մասնավորապես հղում անելով Վաշինգտոնում իր աղբյուրին այսօր գրել է, որ եկող շաբաթ Մոսկվայի ժամանելու ազգային անվտանգության հարցերով ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդական Ջոն Բոլթոնը, Բոլթոնը նախապատրաստելու է Միացյալ Նահանգների և Ռուսաստանի առաջնորդների գագաթնաժողովը։ Կրեմլի այսօր հաստատել է Բոլթոնի Մոսկվա կատարելի կայցի մասին տեղեկությունը, որքան մենք գիտենք, այդպիսի այցելություն ամենայն հավանականությամբ տեղի կունենա։ Սա այն ամենն է, ինչ կարող է ասել ներկայիս պահին, պատասխանելով լրագրողների հարցերին ասել էր Ռուսաստանի նախագահ մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Իսկ արտգործնախարար Սերգեյ Լավրովն իր հերթին այսօր հայտարարել է. Ռուսաստանը պատրաստ է Միացյալ Նահանգների հետ շփումներին և հավելել, որ եթե բարձր մակարդակի հանդիպման համաձայնություն ձեռք բերվի, ապա այդ մասին կհայտարարվի։ Հիշեցնեմ, վերջին շրջանում ԱՄՆ նախագահը հանդես է գալիս Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելու մասին հայտարարություններով։ Երեկ մասնավորապես Մենեսոտա նահանգում իր ելույթում ԱՄՆ նախագահը ասել էր. «Ես մի բան ձեզ ասեմ, մենք ուզում ենք բարելավել հարաբերությունները Ռուսաստանի հետ, սակայն գիտեք ինչ, Մոսկվան երբ հայացք է գցում անցյալին, ասում է հավանաբար. Ավելի լավ կլիներ մեզ համար, եթե նախագահական ընտրություններին հաղթեր Հիլարի Քլինտոնը»։ Ավելի վաղ հիշեցնեմ, Թրամփը նաև ասել էր, թե կուզենար, որ Ռուսաստանը վերադառնար մեծ ութնյակ, իսկ Արևմտյան մամուլի համաձայն մեծ յոթնյակի գագաթնաժողովի շրջանակում կայացած հանդիպումներից մեկի ժամանակ Թրամփը իր գործընկերներին ասել էր, թե Ղրիմը Ռուսաստանի մասն է, քանի որ այնտեղ բոլորը խոսում են ռուսերեն։ ԱՄՆ Պետդեպարտամենտը Թրամփի այս հայտարարությունից հետո իր հերթին հայտարարել էր, որ Վաշինգտոնի դիրքորոշումը Ղրիմի հարցում չի փոխվել, Ռուսաստանի դեմ պատժամիջոցները գործելու են այնքան ժամանակ, քանի դեռ Մոսկվան Ղրիմը չի վերադարձրել Կիևին։ Արևմտյան մամուլը հայտնում է նաև, որ Թրամփ-Պուտին թվով երրորդ հանդիպումը կարող է կայանալ հուլիսի կեսերին Բրյուսելում ՆԱՏՕ գագաթնաժողովի նախորեին կամ գագաթնաժողովից անմիջապես հետո։ Հանդիպման հավանական վայրը, ինչպես արդեն ասացի, հայտնի է Ավստրիա, իսկ ահա թե երբ կկայանա այդ հանդիպումը ՆԱՏՕ գագաթնաժողովից առաջ թե հետո, սկզբունքային հարց օրինակ Մեծ Բրիտանիայի համար, գագաթնաժողովից հետո, որը կանալու է հուլիսի 11-ին և 12-ին, նախատեսված է նաև Թրամփի այցը Լոնդոն։ The Times-ը գրել է, որ այսօր պաշտոնական Լոնդոնում անհանգստացած են Թրամփ-Պուտին հնարավոր հանդիպման հարցով, թերթը հղում անելով բրիտանացի բարձրաստիճան իր աղբյուրին գրում է. Հատկապես ցանկալի չէ Լոնդոնի համար, որ Թրամփը հանդիպի Պուտինին մինչև ՆԱՏՕ գագաթնաժողովը և Բրիտանիա կատարելի կայցը։ Հյուսիսատլանտյան դաշինքի հերթական գագաթնաժողովին քննարկվելու են ռուսական ագրեսիան զսպելու հետ կապված հարցերի դեմ։ The Times-ը հղում անելով Մեծ Բրիտանիայի կառավարությունում իր աղբյուրին գրում է. «Ակնհայտ է, որ մեզ համար նախընտրելի կլիներ, որ Պուտինի հետ Թրամփը հանդիպեր ՆԱՏՕ գագաթնաժողովից հետո։ Գագաթնաժողովին մենք քննարկելու ենք Ռուսաստանը զսպելու նոր միջոցների հարցը։ Բոլորը անհանգստացած են դաշինքի ապագայի հարցով»։ The Times-ին ասել է բրիտանացի բարձրաստիճան պաշտոնյան։